Այն ժամանակ, երբ որ հրացավ իմ ղեկավարության և որպես պաշտպանության նախարար և որպես բանակի հրամանատար 2.5 տարին և մի քիչ էլ ավել ամփոփեցինք 2002 թվականի արդյունքների ամփոփումը, ի դեպ քիչ առաջ ես հաշվեցի ուղիղ 1000 օրը կլրանա մայիսի 1-ին իմ ղեկավարությամբ։ Առաջինը ինքս իմ առաջ բանակի հրամանատարության առաջ և ժողովրդի առաջ հաշվետվություն տալու իմ ղեկավարության ընթացքում 10-րդ բարետարձ նշելու համար, հատական և արտաքին աշխարհի համար և ընդհանրապես մեր ժողովրդի դրամատությունները բարձրացնելու համար կարևորությունները բոլորը այստեղ ներկա են։ Հաղթանակի